Մայիսի 14-ը մեր Սուրբ Հայրապետներից Մովսես Տաթևացի կաթողիկոսի հիշատակության օրն է։ Ամեն տարի այդ օրը Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավաս Արտարքեպիսկոպոս Գճեանի օրհնությամբ Մարտության Մատենադարանից Երևանի Սուրբ Զորավոր Եկեղեցի է բերվում Զորավոր Ավետարանը։ Հրաշագործ Մագաղաթի Ամատյանը մինչև Մատենադարան տեղափոխվելը դեգերել է պատմական Հայաստանի տարածքով և միայն 14-րդ դարի վերջում բերվել Երևան։ Լենք Թեմուրի առաջին արշավանքի շրջանում Երևանցի վիշապիկի որդի Հակոբը գնում է այս ավետարանը և հիշատակություն թողնում այդ մասին, վերջում ավելացրած երկու էջի վրա։ Ի պատիվ ընծայողների Սուրբ գիրքը կոչվում է նաև Վիշապկենց ավետարան։ Այդ ժամանակ Սուրբ գիրքն արդեն հրճակված էր իր բժշկող զորությամբ։ Սակայն այս վերջի շրջանում իհարկե կարիք կար պահպանության այդ գրքի, տեսնում ենք, որ նաև որոշ էջեր բացակայում են, և այդ իսկ պատճառով ավետարանը հայտնվեց Մատենադարանում, և տարին մեկ անգամ, այսպես ուխտի օրը, մայիսի 14-ը մենք այն բերում ենք, որպեսզի ժողովուրդը այցելելով այս Սուրբ տաճար, մասնակցելով այս Սուրբ պատարագին, Աստծո ներգործությամբ արժանանա երկնային բարիքների, պարգևների, իր կյանքի հոգևոր թե առօրյա մեր կյանքի խնդիրների լուծման համար։ Զորավոր ավետարանը տեղափոխվել է Սուրբ Անանիա Արաքյալի անապատում կառուցված եկեղեցի, պահվել Երևանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցում, այդ պատճառով էլ եկեղեցին Զորավոր է կոչվում։ Մովսես Տաթևացին հայ եկեղեցու վերջին սուրբն է։ Մինչև կաթողիկոս դառնալը նա եղել է Սուրբ Զորավորի տարածքում գործող վանքի վանահայրը, նա է վերաշինել Սուրբ Անանիա Արաքյալի անապատը։ 1629-ին օծվելով ամենայն հայոց կաթողիկոս, Մովսես Տաթևացին իր աշակերտների ու հետևորդների հետ վերակենդանացրել է Արևելյան Հայաստանի ավերված կրթամշակութային և գրական կյանքը, վերականգնել եկեղեցիներն ու վանքերը։ Զորավոր գրքի ստեղծման ժամանակաշրջանը պարզելու համար ձեռագրագետ Արտաշես Մաթևոսյանն այն համեմատել է Կիլիկյան Հայաստանի պատմիչ իրավագետ բանաստեղծ Սմբաց Պարապետի ավետարանի հետ և գտել, որ երկուսն էլ նկարազարդվել են Կիլիկիայում մոտավորապես 13-րդ դարում։ Ձեռագիրն այժմ ունի 292 մագաղաթյա թերթ, նկարներից շատերը պակասում են, կտրված են որոշ խորաններ։ Ձեռագիրը Մատենադարանում կրում է 4060 համարը։ Զորավոր ավետարանի հետ կապված մեզ հասել է նաև բանավոր ավանդություն, ըստ որի ավետարանը գրվել է Սևանի անապատում, թշնամու ասպատակություններից մեկի ժամանակ հայտնվել է լճում, որից հետո զանգու և հրազդան գետերով հասել Երևան, այստեղ այն գտել է աստվածապաշտ միկին և նվիրել Անանիայի անապատին։ Նույն ավանդույթի համաձայն զորավոր ավետարանն անապատում մնացել է մինչև 19-րդ դարի վերջ։ Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու հավատացյալներից քչերին է հայտնի պատմական կամ առասպելական այս մանրամասները պարզապես լսել են գրքի հրաշագործությունների մասին և շտապել հաղորդակից լինել ավետարանի զորությանը։ Կրկնակի տոն է այսօր մեզ համար, և Մովսես Տաթևացու և համբարձման տոնը համընկել են իրար հետ, այնպես որ այսօրվա օրհնությունը, այսօրվա զորությունը շատ մեծ է։ Հալեբեն եկած ենք, լսեցինք, թե Սուրբ Զորավոր ավետարանը այսօր հոս ներկա դիտելա։ Շատ ուրախ ուզեցինք մենք հալ ներկա գտնվինք, օրհնվինք, ուժ առնենք Աստծո ավետարանի հրաշքեն մեր աստժվարությունները հաղթահարելու համար։ Լիանա Չիչակյան, Վարդգես Մանուկյան, եկեղեցական կյանք։